Ցույց եմ տալիս ինչպես եք ընտրում գրասենյակի հասցեն։ Առհասարակ գիտեք, որ Երևանի մարզերի մեծ մասի պատվերներն արվում է քաղաք Երևան, Ներքին Չարբախ 3-րդ փողոց, 3-րդ նրբանցքի գրասենյակով, Ավագյան Գևորգ, բայց եթե պետք է ընտրեք այլ գրասենյակ, ուրեմն այսպես եք անում։ Ձեր պատվերի մեջ մտնում եք անձնական կաբինետում, սեղմում եք զամբյուղ, զամբյուղի ներքևում, ամենաներքևում, տեսեք կա այստեղ գրիչի նշան, սեղմում եք այս գրիչի նշանի վրա, բացվում է ցանկ, ինձ մոտ ցանկը կա, որովհետև ես արդեն ունեի ինձ մոտ նշած, բայց հիմա սրանք կջնջեմ, որպեսզի կարողանամ ես ձեզ ցույց տամ, ինչպես ընտրել։ Սեղմում ենք добавить новую точку, բացվում է նոր ցանկ, փակում ենք։ Ես այսպես եմ անում, որպեսզի հեշտ լինի։ Սեղմում ենք, այստեղ բջիջկան դնում ենք выбрать населенный пункт вручную, Արմենիա, այստեղ ընտրում ենք, ենթադրենք, որն ենք ուզում, օրինակ Կոտայք։ Այստեղ քանի որ աստղանիշ չկա, չենք նշում, գորոդը Աբովյան։ Ներքևի հատվածում տեսաք ակտիվացավ, չէ՞, քարտեզի վրա կամ ցանկից։ Ընտրում ենք ցանկից, բացում ենք ու նայում ենք, տեսնում ենք կա գրասենյակ, թե չէ։ Երկու հատը գրասենյակ ա, խնդրեմ, մնացածը փոստային բաժանմունքներ ա։ Ընտրում ենք այս, այս չնայեք, հա, սա համակարգիչը չգիտեմ ինչ արեց, դուք նայեք հասցեով։ Տակ։ Այստեղ Կոտայքի փողոց 3, այս մեկը Հանրապետության 1-ի 83, որը որ մեզ հարմար ա, սեղմում ենք выбрать և այնուհետև սեղմում ենք շարունակել, եթե այստեղից ընտրելու բան ունեք, ընտրում եք, եթե ոչ, նորից շարունակել և հաստատել պատվերը։ Այսպես ենք փոխում հասցեն։